Սիրելի լրագրողներ, ես ենթադրում եի, որ Սևրի դաշնագրի 100-երորդ տարելիցի նախորյակին մենք պետք է այդ առիթով հավաքվենք, որովհետև դա մեր պատմության մեջ շրջադարձային իրադարձություն է, և եթե 1920 թվականի օգոստոսի 10-ի Սևրի դաշնագիրը կյանքի կոչվեր, առավելևս իրավարար վճիռը Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի նոյեմբերի 22-ի, մենք պետք է տարածաշրջանում լինեինք ուժեղագույն երկրներից մեկը, թերևս ուժեղագույնը, 160,000 քառակուսի կիլոմետր տարածքով, բայց ինչ-ինչ քաղաքական հանգամանքներ խանգարեցին և այդ գործընթացը կիսատ մնաց, բայց մենք այդ խնդիրը խիստ կարևորում ենք և օգոստոսի 10-ին նախապատրաստվում ենք 100-երորդ տարեդարձին և հավուր պատշաճի պիտի նշենք, որովհետև իրավաքաղաքական առումով այդ կարևոր փաստաթուղթը շարունակում է մնալ ուժի մեջ, դա մեր խորագույն համոզումն է, և բազմաթիվ աշխատություններ են արդեն լույս տեսել այդ կապակցությամբ, և կարծում եմ օգոստոսի 10-ին մենք առիթ կունենանք նորից հանդիպելու։ Բայց տեսեք, որ մի նոր անակնկալ ստիպեց մեզ նորից հավաքվել Սևրի դաշնագիրի 100-երորդ տարեդարձի նախորյակին միանգամայն այդ առիթով, և երբ որ վերջին, հավատացեք, 50 տարվա թուրքական պաշտոնական շրջանակների գործունեությունը փորձում ես հասկանալ հայկական հարցի այդ ցեղասպանության խնդրում, տեսնում ես, որ մեկը մյուսի հետևից ծուղակների շարան է, ինչպես 1960-ականների կեսերին, երբ որ նշվեց հայոց ցեղասպանության 50-երորդ տարելիցը, թուրքական կողմը պահանջատիրության խնդրից մեզ շեղելու նպատակով օրակարգ մրցրեց ժխտողականության խնդիրը, այսինքն մերժել, ժխտել ցեղասպանության իրողությունը, և այդ պարագայում բնականաբար մենք մոռանալով տարածքային հատուցման խնդիրը, որը որ Սևրի դաշնագրի ենց հիմքում ընկած էր, սկսեցինք զբաղվել թուրքական մերժողականության դեմ պայքարով։ Անկախության հռչակումից հետո, երբ որ Հայաստանի Հանրապետությունում մեկը մյուսի հետևից աշխարհի շատ երկրներ ճանաչեցին հայոց ցեղասպանությունը, թուրքական կողմը 90-ական թվականների վերջին օրակարգ բերեց այսպես կոչված հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողովների գործունեությունը։ Ինչ էր սա? Զոհի և ոչրագործի հաշտեցման խնդիր, հանձնաժողովի իսկ անունը ամոթալի էր, մեր իշխանությունները թաքցնում էին, որ իրենք պաշտոնապես մասնակցում են այդ բանակցություններին, Միացյալ Նահանգներում գիտեք, որ այդ բանակցություններ ընթացան 90-ականների վերջից մինչև 2003 թվականը, և հայկական կողմը միամտաբար ներքաշվեց այդ ծուղակի մեջ, ենթադրելով, որ կարող է հավուր պատշաճի թուրքական կողմին ապացուցել հայոց ցեղասպանության իրողությունը։ Բարեբախտաբար դա եղավ 2003-ի աշնանը, բայց թուրքական կողմը նոր ծուղակներ փորձեց մեզ համար լարել, և արդյունքում հայկական կողմը ուշացած դուրս եկավ այդ ծրագրից։ Հաջորդ ծուղակը, որ թուրքերը մեզ համար պատրաստեցին, դա հայ-թուրքական Ցյուրիխյան արձանագրություններն էին, հայ հասարակության խռովքը բոլորը հիշում եք, և Սփյուռքում, և Հայրենիքում, և բարեբախտաբար այդ չարաբաստիկ արձանագրությունները, որոնք նախաստորագրված էին, դուրս եկան օրակարգից։ Ուրեմն, եվրոպական զանազան կառույցներ տասնամյակներ շարունակ թուրքերի հետ համագործակցելով փորձում են մեզ ներքաշել զանազան ծրագրերի մեջ, թշնամու կերպարը, մեր հարևանի թշնամու կերպարը մեզանում մեղմել, գուցե և վերացնել, և արդյունքում զանազան ծրագրերի այսպես գործադրմամբ փորձել հաշտեցնել կողմերին։ Ինչպես կարելի է կողմերին հաշտեցնել, երբ որ մեկը զոհ է, մյուսը ոչրագործ, եթե Գերմանիան իր մեջ ուշ քթավ, պաշտոնապես ճանաչեց հրեական հոլոկոստը, և 1952 թվականի հունվարի 1-ից հարյուրավոր միլիարդներ է վճարում Իսրայել պետությանն ու հրեական համայնքներին, դեռ հրեական կողմը շարունակում է պնդել, որ շատ քիչ է այն, ինչ որ արել իրենց նկատմամբ 1933-45-ին գերմանացիները, ֆաշիստները, դա քիչ է, և պետք է այդ գործընթացը շարունակվի։ Իսկ մեր պարագայում գիտեք, որ նույնիսկ թուրքական կողմն է մեզ մեղադրում ցեղասպանության մեջ։ Ահա հերթական մի լարած թակարդը, որի մեջ ցավոք սրտի մենք հայտնվեցինք, և մեզ համար շատ ցավալի է, որ մեր գործընկերներից մի քանի պատմաբաններ, երիտասարդ, որոնք նաև մեր ուսանողներն են եղել ժամանակին,
հայտնվեցին այդ ծուղակի մեջ, ենթադրելով բարի գործ են անում, թուրքերի հետ փորձում են հաշտեցնել մեզ։ Մենք հաշտվելու խնդիր չունենք։ Մենք խաղաղասեր ենք եղել, այդպեսին շարունակում ենք մնալ, բայց պետք է զգուշ լինենք, որ հերթական ճուղակի մեջ չհայտնվենք։ Այս անգամ ցավոք հայտնվեցինք եւ կրթական ծրագրերի տարբերակով, որը որ գիտեք, մեր ազգային անվտանգության բաղադրամաս է կազմում, մենք ներքաշվեցինք այդ խաղի մեջ եւ գաղտնիության պայմաններում ամենավատը սա էր, որ ոչ մեկը չի իմացել, որ մեր գործընկերները նման կապի մեջ են թուրք պատմաբանների, քաղաքական գործիչների հետ, մեր քաղաքական գործիչների հետ միասին, եւ արդյունքում մենք ունեցանք 2017 եւ 19 թվականի վերահրատարակված երկու գրքեր, որոնցում խոսվում են Հայաստանում եւ Թուրքիայում պատմության չափորոշիչների մասին, եւ ամենասարսափելին այն է, որ հայկական կողմը մեզ մեղադրում է ազգայնականության մեջ, պացիֆիզմի պակասի, ֆեմինիզմը շրջանցելու եւ զանազան այլ մեղքերի մեջ, միլիտարիզմի մեջ։ Այո, ռազմաշունչ իբրտե պահվածքի եւ այլն համար։ Հիմա ես փաստաթղթի մեջ չեմ խորանում եւ կխնդրեի պատմագիտության դոկտոր պրոֆեսոր Արտակ Մովսիսյանին ներկայացնելու այդ 2017 եւ 19 թվականներին լույս տեսած հայ-թուրքական գրքերը, որոնց մեջ մեզ խորհուրդներ են տրվում, թե ինչպես պետք է գրվի հայոց պատմությունը, ինչպես պետք է գրվի Թուրքիայի պատմությունը, որ մենք հաշտվենք եւ խնդիրներ չունենանք մեր ագրեսիվ հարևանի հետ։